Այսօր մեր ուշադրության կենտրոնում է հայտնվել մի ընկերություն, որը հազարավոր աշխատակիցներ ունեցող միջազգային խոշորագույն բրենդ չէ։ Փոխարենը այն հայկական եւ Հայաստանում հիմնադրված նախագիծ է, ընդ որում արագ տեմպերով զարգացող։ Խոսքը Simply Technologies-ի մասին է։ Դա հիմա շատ հայտնի է արդեն համակարգ է 3D-tuning.com-ը կոչվում։ Հարություն Մուրադյանը լավ է հիշում իրենց առաջին պատվերը։ Ստացած համեստ գումարը 2011 թվականին նախաձեռնության ապագային հավատալու լուրջ գործոն դարձավ։ Հենց այդ ժամանակ Հարությունը ընկերոջ Ալեքսանդր Ադամյանի հետ թողնելով ծրագրավորողի հաստիկը հիմնեց սեփական ընկերությունը։ Փետրվար ամիսն էր, հիշում եմ, մի փոքրիկ բնակարան էինք վարձել, այն ժամանակ ես ու մյուս մեր համահիմնադիրը Ալեքսանդրն էինք երկուսով, միայն երկուսով էինք այնտեղ աշխատում, նույնիսկ առաջ օրը հիշում եմ, տենց ձյուներ եկե ու որոշակի խնդիրներ եղան ջեռուցման հետ, այնտեղ չկարեցանք նորմալ սկսենք աշխատել առաջ օրը, մի քիչ տենց բարդություններ առաջացավ։ Simply Technologies-ի անցած ճանապարհը հաջողության պատմության վառ օրինակ է։ Մի քանի տարվա ընթացքում այն շուկայում նկատելի խաղացող է դարձել։ Այսօր Simply Technologies-ը ժամանակակից ՏՏ ընկերություն է բոլոր բնորոշ հատկանիշներով։ Հարությունը խոստովանում է 6 տարիների ընթացքում փոխվել է ամեն ինչ, բացի մեկ բանից։ Մենք միշտ միտված ենք դեպի ապագան, որ շատ լավ մենք հիմա միգուցե գրասենյակը շատ ավելի մեծ է, շատ ավելի լավն է, քան այն ժամանակ էր, միգուցե ավելի մեծ նախագծերի վրա ենք աշխատում, քիչ թե շատ ավելի հայտնի ենք դառել եւ Հայաստանի սահմաններում եւ սահմաններից դուրս, բայց միշտ մեզ հետաքրքրում է թե ապագայում ինչ է գալու։ Ներկայացնային պրոյեկտը իրենց ներկայացնում է social network, որտեղ իր բնույթով շատ նման է Instagram-ին, բայց Շահենը պատմում է իրենց վերջին պատվերներից մեկի մասին։ Բավականին արագ զարգացող սոցիալական ցանց։ Ընկերության մասնագետները հիմա զբաղված են նախագծի նոր տարբերակի մշակմամբ։ Simply Technologies-ը արտադրում է ծրագրային ապահովում, մասնավորապես վեբ եւ բջջային հավելվածներ։ Տրամադրում է վեբ ծառայություններ եւ թերևս ամենաակտուալ ուղղությունը, ստեղծում է chatbot-եր։ Ընդհանրապես բացի մոբայլից ու վեբից արդեն զբաղվում ենք տարբեր բնագավառներով, թե machine learning, թե mobile, թե web։ Գրեթե բոլոր պատվերները Simply Technologies-ը ստանում է դրսից։ Ընկերությունը ներկայացված է Ավստրալիայում եւ Հոլանդիայում։ Ընկերության առանձնահատկությունների եւ հաջողության գրավականի մասին մեր հարցազրույցում։ Առաջարկում եմ սկզբից սկսել մեր հարցազրույցը, ինչպես առաջացավ ձեզ մոտ գաղափարը ստեղծել նման ընկերություն եւ ցանկանալ որպեսզի հետևենք նաեւ այդ զարգացման այս տարիների ընթացքում 6.5 տարի չէ, եթե չեմ սխալվում։ Իրականում ես ինքս ու մյուս հիմնադիրը մենք ծրագրավորող ենք մեր մասնագիտությամբ ու կարիերան սկսել է շատ վաղուց, 2004 թվականից ես սկսել եմ պրոֆեսիոնալ ծրագրավորմամբ զբաղվել ու տարբեր կազմակերպություններում աշխատել ենք ու վերջում ոնց որ ինչ-որ մի հատ պահ եկավ, երբ որ հասկացանք, որ մենք ուզում ենք մերը ստեղծենք, որովհետև մենք ինչ-որ այլ կերպ էինք ինչ-որ բաներ պատկերացնում, ուզում ենք ստեղծենք մի հատ միջավայր, որտեղ ինքներս կերազենք աշխատել, չնայած բոլոր կազմակերպությունները, որտեղ աշխատել ենք, բավականին լավն էին ու հենց իրանց շնորհիվ որ մենք ինչ-որ հիմք ունեցանք։ Մի հատ օր որոշեցինք, երբ մենք գործից դուրս ենք գալու, հա, ու երկուսով էինք, ունենք ինչ-որ մի հատ փոքր պատվեր, շատ փոքր, հա, որը տենց մեզ հաստատ չէր ապահովելու ինչ-որ ֆինանսներով, ոնց որ ինքը շատ ռիսկային գործ էր, հա, այդ առումով, բայց այդ պահին ցենց հավատում ենք, որ հաստատ ստացվելու է, ոչ մի կասկած չի եղել։ Ու չգիտեմ, տենց երկուսով սկսեցինք այդ փոքր պատվերը անել, հետո այդ պատվերը մի քիչ մեծ, հետո այդ մարդը խոր տվեց ուրիշին, հետո մենք արդեն առաջին մեր աշխատողին վարձեցինք, հա, տենց թիմը սկսեց մեծանալ, էլի։ Ինչպես է դա սովորաբար տեղի ունենում, օրինակ պատվերատու գտնել է, ինչպես է տեղի ունենում այս ոլորտում։ Ինձ թվում է բոլոր ոլորտներում է երևի տենց, այդ չեմ սխալվի, ինձ թվում է եթե տենց ասեմ, որ առաջնահերթ փորձում ես օգտագործել կապերը, անձնական, հա, ընկերներ, ծանոթներ, բարեկամներ, որոնք արտասահմանում են հիմնականում, հա, մենք քանի որ արտասահմանի հետ ենք աշխատում, փորձում ենք
հենց այդ կապերից օգտվել ու արդեն մեզ ինչ որ մարդիկ ճանաչում էին որպես փորձառու ծրագրավորողներ, դրա համար երևի շատ տենց դժվար չեղավ, բայց ընդհանուր առմամբ ինքը հենց այս աշխատանք, այս բիզնեսում կարևորագույն կետերից է, որ կարողանաս միշտ գտնել պատվերներ։ Իսկ այդ զարգացումը թե ձեր աշխատակիցների առումով, թե ձեր պատվերների առումով, դուք ինչ նպատակ եք դրել ձեր առջև եւ հասել եք այդ նպատակներին այս 6 տարիների ընթացքում։ Նպատակները առաջի հերթին այն էր, որ ստեղծենք այն միջավայրը, որտեղ մարդիկ կարող են մասնագիտորեն աճել ու դրա հետ մեկտեղ մատուցել նենց ծառայություն պատվիրատուներին, որ իրանք հիացած լինեն ու պատմեն իրանց ընկերներին դրա մասին, որ մեր բիզնեսն էլ դրա շնորհիվ աճի։ Ու ինձ թվում է մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, արդեն սկսել ենք 2-ից հիմա մոտավոր 20 հոգի, հա, ու բավականին լուրջ ճանապարհ ենք անցել։ Ուղղություններ կան, որոնցով որ դուք զբաղվում եք, դրանցից մեկը chatbot-երն են։ Ընդհանրապես նոր ուղղություն է, ոնց հասկանում եմ, ձեզ համար, ինչու որոշեցիք ուշադրություն դարձնել այս ճյուղին, այսպես ասենք։ Chatbot-երը անձամբ իմ մոտ այնց հետաքրքրություն առաջացավ, եթե չեմ սխալվի, 1.5 տարի առաջ, երբ որ Facebook-ը հայտարարեց, որ հնարավոր է Messenger-ում, Facebook-ի Messenger-ում ստեղծել տենց ինչ-որ ծրագիր, որը ավտոմատ կերպով պատասխանի։ Ու առաջի փորձը ուղղակի սենց ուսումնասիրելու նպատակ ուներ, ինչ-որ chatbot սարքեցինք, որը հետո սարքելու տեխնիկան Barcamp-ի ընթացքում ցուցադրեցի։ Դրանից հետո ինչ որ մտքեր ուղղակի առաջացան, մենք արեցինք օրինակ մեր ներքին հեքաթոնը, որի ժամանակ թիմերի բաժանվեցինք ու աշխատակիցները բոլորը սարքեցին ինչ որ տեսակի chatbot-ը, օրինակ կար chatbot, որ օգնում էր ծրագրավորում սովորել, կար մեկ, որ ասենք ամեն օր հարցնում է ինչ որ հարցեր, որ հասկանա դու ինչ տրամադրություն ունես, աճում այդ տրամադրություն բարելավում է ժամանակի հետ, թե չէ։ Սարքեցինք chatbot, որը օրինակ հեշտ կարելի է ցանկացած ռեստորանի Facebook-յան էջին կպցնել ու ինքը ավտոմատ սկսում է պատասխանել ստանդարտ հարցեր, օրինակ ձեր հեռախոսի համար կարող եք ասել, ու ինքը համ հայերեն էր հասկանում, համ անգլերեն, ու նույնիսկ հայերեն տրանսլեյթ, երբ որ հայատառ չես գրում։ Ու շատ հետաքրքիր բան էր, այնպես փորձ էր, ու այդ պահին մի քիչ ինքնանպատակ ինքը բնույթ ուներ, մենք ուզում ենք հենց տեխնոլոգիան ավելի շատ ուսումնասիրենք, բայց որպես product chatbot-ը իրականում ինքը պետք է հասկանալ, որ ինքը չի փոխարինում այն տրադիցիոն ծրագրերը, որ մենք սովոր ենք օգտագործել, հա։ Ինչպիսի ընկերություններ են պատվիրում հիմնականում chatbot-ներ։ Chatbot-ը հիմնականում պատվիրում են այն ընկերությունները, որոնք արդեն ունեն ինչ-որ մեծ, չգիտեմ, հաճախորդների բազա, հա, ենթադրենք, եթե ուզում են իրանք լուծեն customer support-ի հարցը, հա, այսինքն հաճախորդների սպասարկումը ուզում են ավտոմատացնել ինչ-որ ձևով, կամ օրինակ եթե վաճառքի բաժինը էլի ուզում են իրանք ինչ-որ ավտոմատացնեն, որպեսզի կարողանան ավելի անձնական մոտեցում ցուցաբերեն հաճախորդին, նմանատիպ կազմակերպություններն են հիմնականում chatbot պատվիրում։ Ինչ է կարծում, ուղղությունը շարունակելու է զարգանալ այս դինամիկը, այսպես ոնց որ հիմա կա։ Հա, բայց հիմա էլի ոնց ասեմ, ինքնանպատակ կիրառությունները ավելի շատ են, քան պիտանիները, ոնց որ ավելի շատ ինքը մարքեթինգային sense բնույթ ունի, որ ասում են chatbot պատրաստենք, մտածում են, որ դա ինքը իրանով արդեն լավ բան է, բայց իրական տենց չի, բայց արդեն կան ինչ որ chatbot-եր, որոնք ռեալ հարց են լուծում, ու այս ուղղությունը իրոք շատ զարգանալու է արհեստական բանականության զարգացման հետ միասին, երբ որ այդ մեթոդներն ու տեխնոլոգիաները ավելի զարգանան, դրա հետ կզարգանան նաև chatbot-երը։ Ալեքսանդր, վերադառնալով ընկերությանը, որոնք են հիմնական գործունեության ուղղությունները։ Հիմնական մեր աշխատանքի այն ուղղությունը ոնց որ վեբ ծրագրերի պատրաստումն է ու նաև մոբայլ հավելվածներ ենք պատրաստում, բայց մեր ոնց որ ֆոկուսը ամբողջությամբ կարելի ասել, որ JavaScript տեխնոլոգիայի վրա է հիմնված։ Մենք սկսել ենք օգտագործել տարբեր տեխնոլոգիաներ, .NET, Java, Ruby on Rails, բայց հետո ֆոկուս եղանք եւ կանգ առանք JavaScript-ի վրա։ Ինչու՞, միգուցե ամենահարմարավետ տարբերակն էր աշխատելու ձեզ համար։ Էլի անձնական ինչ որ մի տեսակ բան կար, որ
ավելի շատ էինք հավանում, հա, այդ JavaScript-ը, երբ որ այն պահից սկսած, երբ որ դուրս եկավ Node.js-ը, որ հնարավորություն տվեց, որ JavaScript-ը աշխատի ոչ միայն բրաուզերում, այլ նաև սերվերի վրա։ Դա մեծ ոնց որ քայլ էր JavaScript-ի աշխարհում ու մենք հասկացանք, որ մի լեզու իմանալով ու լավ իրան իմանալով, ինքն է շատ սիրուն լեզու է, կարելի է պատրաստել բոլոր այն ծրագրերը, որոնք պատրաստում ենք ու դրանք կլինեն ավելի էֆեկտիվ, ռեսուրսների տեսանկյունից ավելի արագ կաշխատեն։ Ջոս հետաքրքիր է, ժամանակակից ծրագրավորողը կարող է մեկ լեզու իմանալ, լավ իմանալ եւ համարվել լավ ծրագրավորող, ասեմ։ Հա, բայց իրականում լավ ծրագրավորողը այն ծրագրավորողն է, որը արդեն այն մակարդակի է հասել, որ իր համար լեզուն ոնց որ կարևոր չի, ինքը ամեն ինչ կարա հասկանա։ Նույնիսկ եթե իրան լեզու իմանալով մյուս լեզուն արդեն շատ մաչիլ է ընթանում կարծես։ Չնայած մի երկու լեզու է պետք է, որպես հիմք, որ ընդհանուր պատկերացում լինի, որտեղ կան sense պրինցիպիալ տարբեր լեզուներ, բայց ընդհանուր առմամբ լավ ծրագրավորող դա մի լեզու իմացող մարդ չէ, այլ որ ցանկացած խնդիր կարա լուծի։ Հայաստանում շատ են մասնագետները, որոնք որ աշխատում են JavaScript ծրագրավորման վրա։ Մենք ընկերներից հետ տենց մի հատ միջոցառում ենք կազմակերպում, որը դեկտեմբերի 9-ին է լինելու։ Ինքը հենց JavaScript-ի կոնֆերանս է, ու այդտեղ գրանցված թվերից կարամ ասեմ, որ այս պահին մենք ունենք մոտ 850 գրանցված մարդ, ու առնվազն այդքան JavaScript ծրագրավորող կա Երևանում, հա։ Մնացածի մասին, ովքեր դեռ չեն գրանցվել, չգիտեմ, բայց բավականին մեծ քանակ է։ Կրկին վերադառնալով ընկերությանը, հիմնական պատվերները որտեղից են լինում։ Հիմնականում նենց ստացվեց, որ մենք ոնց որ սկսեցինք աշխատել ավելի շատ Ավստրալիայի հետ, երևի հենց ժամային գոտու տարբերության ոնց որ առավելություններ, հա, որ մեր դիրքը բավականին լավ է այդ առումով, ու անգլիախոս երկիր է բնականաբար։ Նենց որ սկսել ենք տարբեր տեղերից, հա, աշխատել ենք համ Ռուսաստան, Եվրոպա, Ամերիկա եւ Ավստրալիան, ոնց որ ավելի շատ հիմա կենտրոնացած ենք Ավստրալիայի վրա։ Հիմնական ձեր նպատակը Ալեքսանդր որն է, լայնանալ, աշխատակիցների քանակը ավելացնել, նոր պատվերներ ստանալ։ Ոնց որ ինքը մեկ մյուսին բրդում է, հա, ցենց կարելի ասել, այսինքն ինքնանպատակ չի մեր մեծանալու նպատակը, ենթադրենք, հա, եթե մեծանալու նպատակը առանձին նայենք, մենք փորձում ենք համ մեծանանք, համ ավելի որակը բարձրացնենք, մեծանալով կարողանանք վերցնել ավելի մեծ պատվերներ ու ոնց որ մեկը մյուսի համ հետևանքն է, համ պատճառը։ Եվ վերջին հարցս, արդյոք ստացվեց ստեղծել այն միջավայրը, որի մասին դուք երազում եք։ Հա, կարծում եմ ստացվեց, ու ինչ որ առումով հաստատ մենք այդ մակարդակից նույնիսկ ավելի շատ աճեցինք, որտեղ մեր պատկերացումներն էլ փոխվեցին, հա, երբ որ մենք ինքներս ծրագրավորող ենք, դա 10 տարի առաջ էր, իսկ հիմա արդեն աշխարհը շարժվում է առաջ, մեր երազանքներն են շարժվում առաջ, նենց որ դա ոնց որ նենց նպատակա, որ երբեք չես հասնի վերջնակետին, բայց միշտ պետք է դրա համար աշխատել, բայց ինձ թվում է լավ դիրքում ենք։ Այսպիսին էր այս շաբաթվա հայ միտքը, կհանդիպենք։